Յուրաքանչյուր մարդ ունի մի ոլորտ, որտեղ նա բնականից ուժեղ է, ոչ թե սովորած, այլ ծնված կարողություն։ Եվ հետաքրքիրն այն է, որ շատերը նույնիսկ չեն նկատում դա։ Ոմանք հեշտությամբ փող են ստեղծում, ոմանք հեշտ կապեր են ստեղծում մարդկանց հետ, ոմանք ծնված առաջնորդներ են, ոմանք էլ ունեն բուժողի էներգիա, նրանց կողքին մարդիկ հանգստանում են։ Բայց ամենահետաքրքիր մասը սա է. մարդկանց մեծ մասը սխալ տեղում է փորձում ապացուցել իր իրական արժեքը։ Հարցը երբեք այն չէ՝ ունես տաղանդ, թե ոչ։ Հարցը սա է՝ գիտե՞ս որտեղ է քո տաղանդը կոդավորված։ Հինգ կոդերի աստղային մատրիցան հենց դրա մասին է։ Այն ցույց է տալիս՝ քո ուժը որտեղ է բնական և որտեղ ես դու ամենաշատը կորցնում էներգիա, փորձելով դառնալ ինչ-որ մի բան։ Հունիսի 21-ից սկսում ենք ամբողջական դասընթացը։ Եթե հետաքրքրեց թեման, մեկնաբանություններում գրիր «աստղ» բառը, որովհետև հաջողությունը չի գալիս նրանից, որ դու ուժեղ ես, այլ նրանից, որ դու ճիշտ տեղում ես ուժեղ։